Բարի երեկո, սիրելի հյուրեր։ Բարի երեկո, սիրելի հեռուստաընթերցուհիներ, կենտրոն հեռուստաընկերության եթերում դիպված հաղորդումն է։ Ուզում եմ բոլորին մաղթել բարի երեկո առավոտ լուսով արեքակ նորթարի սպասումով։ Նախ ուտել եք շնորհակալություն հայտել, որ դուք ձեր թանկագին ժամանակը նվիրել եք այսօր դիպված հաղորդմանը։ Թույլ տվեք մեր ստեղծագործական խմբի անունից հայտնել խորին շնորհակալություն։ Եվ այսպես բարեկամներ, եթերում դիպված հաղորդումն է։ Այսօրվա հաղորդման ասույթն է. Թողեք ինձ հանգիստ իմ տեսիլքների և անուրջների աշխարում։ Հիմա ծանոթանանք մեր հաղորդման հերոսի դիպվածին։ Ընտրեմ։ Իմ կյանքում եղել են այնպիսի իրադարձություններ, որոնք զարմացրել ու զարմացնում են ոչ միայն ինձ, այլև նրանց, ովքեր տեղեկանում են դրանց մասին։ Ահավասիկ դրանցից մեկը։ Դա այն ժամանակ էր, երբ արյան կանչով հայտնվեցի պատմական խոշոր իրադարձությունների բովում, դեպի երազային ապագա տանող դժվարին ճանապարհի վրա, սակայն ցավոք ընթացքս երկար չտևեց։ Եվ մի օր հայտնվեցի կյանքի ու մահվան սահմանագծին, ստիպված եղա քայլել ինձ պարտադրված ճանապարհով, ճանապարհ, որը հաստատապես ինձ դեպի սև անհայտություն էր տանում։ Հանկարծ ճամփեզրից քիչ հեռու նկատեցի երկդածածկ մի լճակ։ Ներքին տագնապս զսպելով փակեցի աչքերս ու կայծակնային արագությամբ նետվեցի ջուրը։ Փորձում էի լողալ, բայց չէր ստացվում։ Կարծես ինչ-որ մեկը ոտքերիցս ներքև էր քաշում, իսկ իմ աջ ու ձախ կողմերում սկսեցին խլացնող շվոցով մահագույր ջրաշիթեր բարձրանալ։ Որքան ճգնում էի առաջ գնալ, այնքան ավելի ընկղմվում էի ջրում։ Վարկյաններ անց հասա մի վիճակի, երբ կարող էր ընդհատվել շնչառությունս։ Ու հանկարծ ուժգին քամի բարձրացավ, երեխներն սկսեցին այս ու այն կողմ թեքվել, ու այդ ժամանակ փոթորկաբեկ երեխների արանքից նկատեցի մի սպիտակ ձի։ Առասպելական մի ուժ պարուրեց ողջ մարմինս, և ձեռքերս պազդեցի ու… Դե ինձ սկսենք մեր հաղորդման հերոսի դիպվածի քննարկումը։ Ինչ կարծիքներ, տեսակետներ կարող եք հնչեցնել։ Կարծում եմ դիպվածի հերոսը գրող է, որն էլ իր կյանքի պատմությունն էր այս մի փոքր հատվածը, որ ինքը ներկայացրեց ու ոչ միայն իրեն էր դա զարմացնում իր երազանքներն ու անուշներ, այն նաև ընթերցողին։ Շնորհակալություն։ Ընդհանրեմ։ Ինձ թվում է խոսքը ազատամարտիկի մասին է, որ մասնակցել է Արցախյան ազատամարտին, ծանր վիրավորվել, բայց հետո ինչպես է հայտնվել այդ լճում, տեղմի մեջ թե ջրում, ու շատ հետաքրքիր է, ինչ-որ ձի իրեն փրկել է, շատ ուրախալի է։ Հիմա կիմանանք քիչ հետո, թե ով է մեր սիրելի հերոսը։ Բարի, շնորհակալություն։ Խնդրեմ։ Համաձայն եմ, որ այո, նա մասնակցել է Ղարաբաղյան պայքարին, և ճանապարհին, երբ ետ է վերադարձել, ամեն ինչ վերջացել է, և այդ լճակին է հանդիպել, նրան փրկել է Աստված։ Բարի։ Աստված է ուղարկել այդ ձին, սպիտակ ձին, կամ երևացել է իր աչքին, ամենայն դեպս Աստվածային բան կա այստեղ։ Այլ կարծիք, այլ մեկնաբանություն։ Ինչ թվում է, մեր հերոսը ավելի շուտ հայրենական պատերազմի մասնակից է, երևի թե գերի է ընկել ու ինչ-որ դիպվածով կարողացել է հասնել այդ լճին ու նետվել ջուրը, մտածելով, որ ինչ լինում է թող լինի, կամ կփրկվի, կամ վերև Աստված։ Եվ ահա այդ, չգիտեմ, սպիտակ ձին ինչ-որ լույսի նման, թե հենց իրոք ձի է եղել, նրա փրկության այդ լույսն է։ Շնորհակալություն։
Այլ կարծիք խնդրեմ։ Դեք երբ որ դիպված է տեքստը կարդում էինք, ինձ թվաց, որ երազ են պատմում։ Այնուամենայնիվ ես այն տպավորությունը ստացա, որ դա իրական չէ, այլ ինչ որ մեկը ստեղծագործում է։ Ինձ թվում է ստեղծագործող մարդու ենք հանդիպելու, որտեղ շատ հետաքրքիր էր դիպվածը, երազի նման ող։ Բարի։ Այսինքն արվեստագետ ազատամարտիկ, ձեր մեկնաբան։ Հնարավոր է։ Հնարավոր է։ Իմ խորին համոզմամբ այս հաղորդումը նվիրված է մի մարդու, որ ուրեմն դժվարին կյանքը ապրել, անցել և հասել է իր նպատակին այսօր։ Ամեն դեպքում նա արվեստի մարդ է, և այդ լիճը, և այդ ձին, ըստիս դրանք փոխաբերական իմաստով ասված բառեր են։ Արվեստի մարդ է իմ կարծիքով։ Բարի։ Ոմանք կարծում են, որ իրականությունից հեռու սա մի գեղարվեստական պատմություն է, ոմանք կարծում են, սա իրական պատմություն է, այնպես որ քիչ հետո պաս կդառնա, թե ինչ է տեղի ունեցել մեր հերոսի հետ։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Ինձ թվում է, որ մեր այսօրվա հյուրը շատ հայրենասեր մարդ է, և ինձ էլ է թվում, որ կլինի ազատամարտիկ, բայց նաև դրա հետ համատեղ կամ գրող, կամ դերասան, այսպիսի կարծիք։ Բարի։ Ինձ թվում է, այսօրվա մեր հերոսը ինչ-որ մի ծանր հիվանդությունով հիվանդացել է, և անհույս ինքը մտածելով, որ կարող ապատայել, չի լավանալու, բայց այդ ձին և այդ լիճը ինչ-որ հրաշքով իրեն բուժել է, և նա ապաքինվել է և անցել է, վերադարձել է իր մշտական կյանքին, իր ճանապարհին։ Բարի, շնորհակալություն։ Եթե չկան այլ կարծիքներ և տեսակետներ, թույլ տվեք շնորհակալություն հայտնել մեր հաղորդման հերոսի դիպվածի բավականին հետաքրքիր քննարկման համար։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, թույլ տվեք տաղավար հրավիրել Արտաշես Ալեքսանյանին։ Արտաշես, նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել մեր հրավերն ընդունելու համար։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Մենք ձեզ ողջունում ենք դիպվածի տաղավարում։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Դուք այն սենյակում լսեցիք ձեր կյանքի մի դիպվածի քննարկումը։ Կարծում եմ հնչեցին մոտ կարծիքներ, հիմա պարզաբանենք իրականում ինչ է տեղի ունեցել։ Այստեղ հնչեց հայրենական պատերազմի մասնակից բառը, դա իրոք հայրենական է, հայրենական չվերցնենք մենակ սովետական միությանը։ Մեզ համար։ Մեզ համար հայրենականը սովետական միությանը, բայց կոնկրետ, այո, հենց հայրենական, հենց ազգի, հենց հայ ազգի, հենց մեր մշակույթի, հենց մեր հետնորդների, հենց մեր զավակների, մեզնից գալող սերունդների համար գնացինք, մի խոսքով հայրենիքի ձայնը կանչեց, զինվորագրվեցինք և մեկնեցինք պատերազմի դաշտ։ Այնպես ստացվեց, որ գերի ընկա։ Երբ որ ես գերի ընկա, արդեն ինձ կոպիտ ասեմ, ոչինչ չեմ նեղանա, բարձեցին մեքենան, որ արդեն մեքենայով պետք է տանեին։ Այդ տանելու ընթացքում ես այդ մեքենայից թռա, ընկա, գլորվեցի ընկա, ու դա ճահիճ էր, ինքը շատ խիտ եղներով ծածկված ճահիճ էր, կամաց-կամաց ճահիճը քաշում է, գիտենք բոլորս, որ ճահիճը քաշում է, միակ փրկությունս երևի աղոտքն էր, դա մի բաց թողում ունենք, ես լրացնում եմ, ուրեմն այս երկու ձեռքի ափերով, ուրեմն ինձ լույս տրվեց, ես գնացի դեպի այդ լույսը, ուժ և լույս, շատ դժվար է ճահիճի մեջ առաջ գնալ, քայլել, ընկնել կամ ինչ-որ մի գործողություն անել։ Երբ որ ես գնացի դեպի այդ լույսը, ուրեմն այդ մեքենաները, երեք մեքենա են կանգնած, լույսերը կցել են այդ ճահիճի, նաև ճահիճի վրա,
ու երբ որ կրակում էին, հա, այ դա եմ ասում, երբ որ ես այդ տեղից շարժում եի դեպի իվերուս տված լույսը, ասեմ, այդ իմ առաջվա կանգնած տեղը, այդ կրակոցները գալիս էր այդ տեղ, այդպես 3 անգամ, ուրեմն գրպանումս, ծոցագրպանումս ունեի թուղթ, բլոկնոտ ունեի, ծոցատետր, որի մեջ հեռախոսի համարներ էր գրած. Այդ թուղթը պատրեցի ու մի հատ չորացած ծառ կար այդ ճահիճի մեջ. Ճահիճն էլ այդ ծառի վրա մի հատ փչակ կար. Այդ թղթերը ծալեցի, մցրեցի այդ փչակը, ասեցի գոնե հետո հետագայում կարող է այդ ճահիճը չորանա, ինչ որ մեկը տեղից ինչ որ այդ թուղթը գտնի ու իմանա, որ ստեղ ով է եղել եւ ինչա տեղի ունեցել. Ու երրորդ անգամ արդեն որ է գնացի այդ լույսը կրակեցին ու էլ ձեն չեղավ, արդեն քանի գնացել ջուրը արդեն հասել է ստեղս, արդեն խեղդվում եմ, էլ հնարավորություն չունեմ, երբ որ հետո պատմում էի մարդկանց, ասում էին պատերազմի ժամանակ ցնդել է, բայց ես իմ տեսածն եմ ասում, իմ զգացածը, իմ շոշափածը. Երրորդ անգամ որ այդ աղոթքին կանգնեցի, մի հատ քամի բարձրացավ, այս երեկները ամբողջը սենց պարկեցին գետնին, ու դեմս տեսան բացվեց, սպիտակ պեգաս, այս պեգաս սենց թևերը թափ էր տալիս, այս երեկները պարկեցին, ես ձեռքս գցեցի, որ բռնեմ այդ կանաչը կամ չգիտեմ ինչը, որ դուրս գամ այդ ամեն ինչից, ձեռքս արդեն գցեցի, արդեն ցամաքն էր, չորն էր, այս ճանգրելով այդ բաները, խոտերը մի կերպ սենց դուրս եկա, գնում եմ դեպի այդ ձին, որ նստեմ ձին ու փախնեմ այդ գերությունից, գնացի հասա ձին թրավ, դեմս մի հատ մեծ սև դարպաս, մեծ պարիսպով, հետագայում որ ես պատմեցի մարդկանց, մարդիկ ասում են այդ տունը ով որ ապրում է, մարդուկին էին, մեծահասակ հայեր էին, ամուսիններ 70-80 տարեկան, պատերազմի ժամանակ ոչ մեկին դուր չեն բացե, գնացի դուրը խփեցի, ասեց պապիկը ներսից, ասեց ով ա, ասի ես եմ, ասեց արի տղա ջան, ուրեմն շատ հետաքրքիր փոքրիկ սենց արահետ էր, արահետի վերջում բան էր, լույս էր, ասեց այն լույսը տեսնում ես, ասի հա, ասեց դեք ուղիղ գնայի դեպի այդ լույսը, դուրը բացեց, ինձ ներս ընդունեց, դուրը փակեց, ուղարկեց դեպի լույսը, գնացի, ուրեմն այս մարակը երկու պրախոդ ուներ, երկու անցում ուներ, էլի միջանցք ուներ, այս երկու միջանցքը անցա, երրորդում շատ փոքրիկ լամպիչկա էր վառվում ու լույս էր, ասեց ինչ ես տեսնում, ասի անկողին ա, ասեց հլը ձեռըդ մցրու մեջը, ձեռըս մցրի, ասեց տաք ա, ասի հա, ասեց դե հիմիս արի, քեզ մի հատ լողացնենք, մի հատ մուրաբով թեյ տանք ու դու ասա ինչ ես ուզում, իրա պարավին ձեն տվեց, պարավն եկավ, ջուր դրեց, տաքացրեց, լողացա, թուզով թեյ խմեցի, ասի ես տեսակ, ես տեսակ, ասեցի ինձ հարկավորը որ առավոտ ժամը ամենաուշը 6-ին 6:30 լինեմ Ստեփանակերտ շտաբում, ասեց շատ բարի, համը 6-ին գազ 66 մեքենա, ես չհասկացա որտեղից ոնց այդ մարդը այդ մեքենան կանչեց, մեքենան կանչեց, մի աղջիկ էր սապրավաժդայց անում, այդ աղջիկը դա աստված կենթանի լինի, եթե այդ աղջիկը կա, թող հայտնվի, թող դիմի պարոն Հարությունյանին, մենք միասին գտնենք իրար, այդ աղջիկը որ ինձ եկավ տարավ, կարելի ասել երկրորդ փրկիչներից էր, ես այդ աղջկան մի հատ նկար նվեր տվեցի, որ կյանքում ես նկարիչ չեմ, այդ երբ տվեցիք, հետո երբ որ արդեն վերադարձանք Երևան, հա այդ հետո, հա հետո ուղղակի այդ աղջկա հետ կապված այդ բանն եմ ասում, նկարը ինքը այսքան թղթի վրա աղյուսի գույնի ներգեր լցրեցի ու ձեռքով սենց արեցի, ես չգիտեմ եթե կարգինով, կանոնով ինչ միջոցով ստանաս այդ տեսակ խաչքար, իրա էտարով, իրա լրիվ հայկական արնամենտներով, շատ տարօրինակ բան ստացվավ ու այդ աղջկան ես նվիրեցի, ես այդ խնդրում եմ, եթե դուք կաք գոյություն ունեք, էլ եմ ասում տա աստված գոյություն ունակ, ուղղակի բերեք այդ նկարը, մի անգամ տեսնեմ գոնե, մենք էլ ենք միանում այդ խնդրանքին, Հատաշե, ես ձեզ պետք է ընդհատեմ հիմա,
այդ ձին, սպիտակ ձին, թեավոր Պեգասը, որ տեսել եք, Արամ Սարիբեկյանը նկարել։ Այո, ինքն է նկարել։ Մենք ձեզ ողջունում ենք։ Իսկ հիմա ռեժիսորին խնդրում եմ ցուցադրել այդ կտավը։ Ա Մի բան եմ ուզում հարցնել, քանի որ նկարիչը այստեղ է։ Դուք պատմել եք ինչպես եք տեսել, թե ուղղակի ինքը նկարել։ Թե ես իրան պատմել եմ, ասել եմ, սա տեսել եմ։ Ի տեսքը ինչպես եք տեսել եւ այլն։ Ոնց տեսել եմ, այդպես էլ նկարել եմ։ Այդպես եք տեսել։ Հա։ Քանի որ խոս գնաց պատերազմի մի դրվագի մասին, Արտաշեսի, խոս գնաց ազատամարտի մասին, ես հիմա պետք է հրավիրեմ ձեր ազատամարտիկ ընկերներից մեկին։ Ես նրան սիրով տաղավար եմ հրավիրում։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար, Արտաշես ջան, շատ կարճ ներկայացրու մեր հյուրին։ Ազատամարտիկ մահապարտների ջոկատի հրամանատար, վերջերս ստացել է նաև գեներալի կոչում Աղաբեկ Խաչատրյան։ Իմ մարտական լավ ընկեր է։ Նախ ես շնորհակալ եմ ամբողջ ժողովրդից մեր ազգից, այս պահին ձեզնից, ստուդիայից, որ ես լավ նվերը Արտաշեսի հետ միասին հանդիպումը այսօր տեղի ունեցավ։ Դեռ այն ժամանակները, որ հայ բուդուր ընկերերով որտեղից ավտոճարեր, գյուղի նախագահի ձեռից խլեր, ինչ աներ, ամեկը մի ճանապարհով հայրենասերներին էր վերաբերվում, հաստմի ֆրոնտ։ Եվ օրերս մի օր Իրիկվա կողմը Անձրևոտ աշուն էր, շուրնուխի անտառները, դեռ հնարավոր չէր Գորիսից դեպի Ղափան, լավ պատկերացնում եք նա ինչ այդ անտառներով էր ճանապարհը, Փարք ազատամարտիկներին, մյուս ընկերներին, որ կարացին այդ ճանապարհը ազատեն։ Իրիկվա կողմը մի ասպիտակնիվով հակած Լենու Բոլշորերը իրեք օքին, դու իր Տիգրանը մյուս տղու անունը մոռացել եմ։ Լավ ասես, Լենու Բոլշորերը։ Բա ապա ժամանակներ էր դենց, ով նեղ շոր հակներ։ Եթե մեկը ճարեմ էր մի հատ ռուսի ոֆիցերից կամ զինվորից մի վայանի շոր բուշլատ, բարձովկա, ով ինչ ճարեմ էր, դա չէր խնդիրը։ Կարևորը առաջ է տալներ։ Մեկ էլ հիշում Արտաշեսը, ճիշտն ասած, ես չեմ ճանաչի։ Հիչերա մի հատ թվանք ձեռի, սենց, այդ երկու ընկերոջ հետ, բա մենք էլ ենք եկեք կռիվ, վերևի զաստավից ենք իջնեմ, բա ասի ձեր ցավը տանեմ, փաթը թվանք ծանոթացանք, բա ով ես հալ նաղել, ասեց ես էլ ձեզանից մեկն եմ, պդի միանամ ձեր ջոկատին և ես շուրնուխի ճանապարհը բացելուն ես էլ պդի մասնակից դառնամ։ Շատ բարի։ Ուրեմն մյուս օրը արդեն այնտեղ պատասխանատուն հազար օղորմի Ռազմիկ Վասիլյանին։ Հազար օղորմ։ Այո։ Եվ շատ շատերին, շատ շատերին։ Եվ մոտքից ծանոթանալուց հետո դնում եմ Արունի Երմա։ Այո, ախպեր, դու ով ես, կայն է, հայ բուդուր չես, Երևանի մայլի կռիվ չէ, այստեղ հանգիստասիրը մի հասկանանք, տենանք ով է մերոնք, ով են թշնամին, որ ասեց Երզրումցի, հասկացա, որ մեջը խիզախություն կա։ Եվ լուսադեմին մենք մի քիչ բարձունքի վրա ենք, հասկանալի է, թե Արտաշեսը ինչքան ոխ ունի պապերի և ինչքան հայրենասիրություն ունի մեջը, որ անպայման ուզում է Թուրքի տուն վառի, որը որ շատ դժվար է, որտեղ միջև տաները հասնել հազարատ Թուրքի ճոկատներ կան։ Ինչևէ, երկու բառով բնորոշեմ Արտաշես Ալեքսայանին։ Մարտական ընկեր դարձավ, պատերազմում թողեց իր խիզախությունը, ընկերությունը, հայրենասիրությունը և պատերազմից հետո նորից պատերազմի մեջ է, արվեստի մեջ, կարմա բնութագրի մեր ազգը, թե դրսում, թե ներսում։ Եվ շատ լավ բնավորություն ունի ես մարտական ընկերես, եթե ինքը զգա, որ ներողություն, իրանից մեկը շատ բան գիտի, ինքը պարտադիր ուզում է սովորի, եթե ինքը զգա, որ մի ուրիշը ցանկացած գործողության մեջ իրանից քիչ բան գիտի, ինքը սովորացնում է, և դա շատ մեծ բան է, ամեն մարդու էլ բնորոշ չի։ Շնորհակալ եմ, որ քուպես ընկեր ունեմ ախպերին։ Շնորհակալություն։ Երբ գտնվում է Արտաշեսենց տանը, ձախ կողմում էր այս Պեգասը, աջ կողմում էր աջ Պեգասը։ Լավ, ես դեթող ձախը լինել, լավ աճում էր։ Չկարալնի ձախը։
Իսկ մյուս կողմում, խուսափ եմ աչուձախ ասելուց, մյուս կողմում մեկ այլ կտավ էր, խնդրում հակից այս մասին պատմեք, ինչպես անենք, ցուցադրենք, հետո պատմեք։ Ցուցադրենք, որտեղ հեղինակը, հեղինակը նորից Արամ Սարիբեկյանն է։ Արամ Սարիբեկյանն է, ցուցադրենք հաջորդ նկարը, խնդրեմ, ահա։ 75 թիվն է, ուսանում էի Մոսկվայում, գիկում էի ուսանում, արձակուրդ է եկել, մի քանի երեխեքի ինձնից մի 10 տարի փոքր երեխեք հետ, վարձանում եմ Վանք, այդ ճանապարհին տապանակար հանդիպեց, անկախ ինձանից ոտքերս թուլացավ, իջած ընկեցի, այդ քարը գրկեցի, սկսեցի երեխի նման սիրելը, մեջից տաք օդ էր փչում, ահա որ տաք օդ էր փչում, հետո տեղից բարձացա, գնացի էս եկեղեցին, սենց փոքր բլուրի վրա էր սարի, պետք է գամ մտնեմ եկեղեցի, ուրեմն միջև մտնել, այս երեխեքը մտան եկեղեցի, ես չկարողացա մտնել, ինչ-որ բան ինձ պահում էր, շուռ եկա, նայեցի, երկու հատ քար էր, սև, սև, վերևն է սպիտակ, մի հատ այս աղավնին էր կանգնած, անկախ ինձանից քայլեցի դեպի այդ աղավնին, քայլեցի այդ աղավնին, ինքը չէր թռնում, գնացի ես, իրա նայվածքը շատ դարձի, եղնիկի նայվածքով էր, այդ տեսակ շատ վեհ էր նայում, հասա աղավնուն, չթռավ, չոքեցի էլի, աղոտքը արեցի, արեցի աղոտքս, վերջացրեցի, թռավ մի քիչ այն կողմ կանգնեց, ճանապարհ տվեց, որ գամ մտնեմ եկեղեցի, եկա մտա եկեղեցի, անկախ ինձանից սկսեցի եկեղեցու պատերը գրկելը, գրկեցի այս պատերը, մի քարը սառնա, մեջից տաք օդ է փչում, ու անկախ ինձանից մեկ էլ սկսեցի կյանքում առաջին անգամ սկսեցի երգել, երգել, ընել ինչ երգեցի, Կոմիտաս Մոկաց Միրզա, մի հատված կարող եք հիմա հիշել, կհիշեմ, հա, հիմա, հիմա, հենց, այո, այո, օհորներ ուրբաթ, լուսի շաբաթ, գաշտերի իրենք մալակյավեն, թղթիկ մեկավ, չզիրու կաղկեն, Այս ժամանակվան միջև ինչ եմ եկել, բայց այս երկրում սենց շնորհակալություն։ Շնորհակալություն Ատաշես, ազատամարտից տեղափոխվում ենք ստեղծագործական ոլորտ։ Մի ուրիշ պատերազմ։ Ինչպես քիչ առաջ ձեր մարտական ընկերն ասաց, որ այս պատերազմից տեղափոխվեց մեկ այլ պատերազմ, ինչպես գնացիք արվեստի ոլորտ։ Դա էլի տեսիլքի նման եղա, որովհետև երբ որ ես 7-րդ, 8-րդ դասարան էի, տունը ինձ նեղացրել էին, գնացել էի, նստել էի, մի հատ բան ունենք, կուլտուրայի տուն ունենք, այդ կուլտուրայի պալատի մոտ նստած լացում էին, հետո մի հատ ընկեր եկավ, ձեռքը դրեց ուսիս, սկսեցի ողպալը, այդ կուլտուրայի պալատից ռեժիսորը դուրս եկավ, ասեց բան, խուլիգաններ ձեներդ կտրեք, ասեց ստեղ բան անելու, ողպալու ռե բանը գոռալու տեղ չի, գնացեք, այդ ընկերը սովոր եկել ինձ մոտեցել էր, սան ասեց դու 150 մի ռոպեով կգաս ինձ մոտ, ասեց բան անենք, դե մի փոքր դեր կա, ուզում եմ որ դու փորձես, ասի ես էլ գամ էլի, այդ ամեն ինչից ողպից բանից հետո, ասեց չէ դու խուլիգան ես, մի խոսքով, գնացինք այդ ռեժիսորի մոտ, գնացի, խնդրեցի բան, մի տող բան տվեց, այս մի տողը կարդացի, մինչև այդ ներկայացումը, շատ չէ երկարացնեմ, մինչև ներկայացումը բեմադրեց, գլխավոր դերերից մեկն էի խաղում այդ ներկայացումը։ Տրելեբուսի շոֆեր կար այդ ժամանակ Գյումրիում, իմացանք, որ ինքը բեմադրություն է անում ակումբում։ Ներողություն, այս նախադասը մի հատ նորից ասեք, ես ճիշտ լսեցի, տրոլեյբուսի վարորդը բեմադրություններ էր անում։ Այո, սովետական միության ժամանակ։ Սովետական խորհրդային տարիներին։ Խորհրդային տարիներին։ Մենք ողջունում ենք այդ վարորդին, եթե նա ողջ է։ Եթե ողջ է, եթե ողջ է, ողջունում ենք։ Հա, եթե ողջ է, ողջունում ենք, եթե ողջ չի, Աստված օգին լուսավորի։ Ասին Սիամանտու Խաչեզարի է բեմադրում, դերասաններ է մանգալիս, մի հատ ընկեր ունի, շատ էր սիրում ինքը դերասանությունը, թատրոնը, որ մտնում է հյուրասենյակ, ամբողջ Հրաչյաներ Սյանի նկարներն էր խփած, ասես կգաս գնանք, ոսի խի չեմ գա, ու հելա գնացի, մեր մեջ տունը համաձայն չէ, ինձ ծնողներս, որ պապաս անդադար ասում էր, ի՞նչ գործ ունես սոված դերասան դառնաս, սոված դերասան, այ մի ու մապետ, հետո ընդունվեցի ստուդիա,
Այդ ժամանակ Մրավյանի անվան ստուդիան էր Գյումրիին։ Այդ ժամանակ Լեննականի Մրավյանի անվան թատրոնի ստուդիան էր։ Ընդունվեցի ստուդիայից հետո։ Հա, ստուդիայից հետո տեղափոխվեցի Երևան, ընդունվեցի Սունդուկյանի թատրոնի ստուդիան Խորեն Աբրահամյանի ղեկավարությամբ։ Եվ հաջորդ քայլը։ Հաջորդ քայլը կիսա մի տարի ուսանեցի, քնություն տվեցի Մոսկվայի համամիութենական կինոինստիտուտը եւ մեր տեղական թատերական ինստիտուտը, երկու ինստիտուտն էլ ընդունվեցի։ Այնտեղ ով էր ձեր ղեկավարը Մոսկվայում։ Մոսկվայում սկզբից Ռուբեն Սիմոնովն էր, հետո Արմեն Ջիգարխանյանը։ Խնդրեմ։ Ինչպեսի ուսուցիչները ունեցել Աթաշես Ալեքսանյանը։ Ուրանքին շատ բան են տվել, ու ես դրա համար հաստատուն կանգնած եմ այդ հողի վրա։ Բայ։ Աթաշես, ես հիմա պետք է մեկին հրավիրեմ տաղավար, բայց ահա այսպես եմ ուզում նրան ներկայացնել։ Ես Աթաշես Ալեքսանյանի դստերն եմ հրավիրում տաղավար։ Ես ցանկանում եմ ողջունել ձեզ, ինձ համար մեծ պատիվ է գտնվել այս տաղավարում, ողջունել ձեզ, ողջունել ձեր տաղավարի հանդիսականին, շնորհակալ եմ շատ, ինչպես նաև շատ երջանիկ եմ, որ մասնակիցն եմ այն հաղորդման, որը նվիրված է Արտաշես Ալեքսանյանին, ինչպես ասացիք, իմ ֆիլմերի հայրիկին։ Դժվար մասնագիտությունը, արտիստի մասնագիտությունը։ Մենք Ճակատագիրի գերիներ ֆիլմում երկուսս էլ դերասաններ ենք եղել, բայց այս ֆիլմում երկուսս էլ արտիստներ ենք, որովհետև շատ դժվար ու բարդ է, երբ որ աչքերի մեջով խաղում ես, աչքերով ես ասում այդ ամեն ինչը, իսկ դա ասելու համար պետք է վերապրես, պետք է կարողանաս արտաբերես, արտադրես ու ցուցադրես հանդիսատեսին։ Այդ առումով ես շատ շնորհակալ եմ, որ իմ խաղընկերը իմ դուստրն է։ Շատ շնորհակալ եմ հնչած խոսքերի համար, ինձ համար իսկապես մեծ պատիվ է տարիներ շարունակ համագործակցել Արտաշես Ալեքսանյանի հետ, թե իբրև գործընկեր, թե իբրև խաղընկեր, թե իբրև մարդ, որովհետև դժվար է, գիտեք, բոլոր ամպլուաներում լինել լավ, լինել որակով, կարող ես լինել լավ գործընկեր, բայց չլինել լավ որակով մարդ կամ հակառակը, բայց լինել եւ լավ գործընկեր, եւ լավ մարդ որակով, եւ լավ խաղընկեր, խաղընկեր ումից կարող ես պարբերաբար սովորել, սովորել ու սովորել, իսկ սովորելու համար երբեք ուշ չէ։ Ես շատ շնորհակալ եմ, որ միշտ իմ կողքին է Արտաշես Ալեքսանյանը ու միտվածություն բացարձակ չկա, բայց չգիտես ինչու միշտ այդպես ստացվում է, որ մենք իսկապես խաղում ենք հայր եւ աղջիկ կերպարներով, այնպես որ նկարահանման հրապարակում ինքը թե հոգատար խաղընկեր է եւ թե հոգատար հայր է ինձ համար, դեպք կպատմեմ հետո, հիմա լսում եմ ձեզ։ Ընդհանրապես Աթաշեսը նկարհանման հրապարակում հեշտ է ենթարկվում ռեժիսորին, հեշտ է աշխատել, թե դե քանի որ ասում է ես դերասան չեմ, ես արտիստ եմ, եթե արտիստ է, ուրեմն պետք է որոշակի կապրիզներ ունենա։ Ինչ կապրիզներ է դրսևորել։ Դերասան, արտիստ, սրանք բառեր են, որոնք երբևէ չպետք է շռայելել, երբևէ։ Արտիստը չի կարող ունենալ այնպիսի կամակորություններ, որոնք մարդու որակը կարող են ինչ-որ ձև խամրեցնել։ Արտաշես Ալեքսանյանը այն դերասաններից է, ով չնայելով, որ դիմացը կանգնած է երիտասարդ օպերատոր, երիտասարդ ռեժիսոր կամ երիտասարդ խաղընկեր, նա միևնույնն է ենթարկվում է յուրաքանչյուր ասացի, միևնույնն է, եւ պիտի նշեմ, որ ուրեմն իսկական արտիստ եք դուք ասում։ Ես հենց դա եի ուզում ասել, որ իրապես այն մարդիկ, ովքեր իրապես արտիստներ են, նրանք երբևէ ուշադրություն չեն դարձնում նրան, որ իրենք ունեն տարիների վաստակ, հակառակը փոխանցում են իրենց իմացածը, եւ շատ ուրախ ու երջանիկ են լինում, երբ որ դիմացինը հնարավորինս լավ է մատուցում խաղը։ Հետաքրքիր մի բնավորության գիծ կա Ալեքսանյանի մոտ, որ
շատ մանկական հայացք ունի յուրաքանչյուր բանի շուրջ։ Օրինակ, նկարահանում ենք, թվում է թե այ ձեր ասած արտիստի հետ ես, չէ՞, նկարվում, պիտի զգոն լինես, ավելի սթափ, չի պիտի ծիծաղես, ինչ որ բաներ որ լինում է, պիտի քեզ լուրջ պահես, բայց իրականում ինքը այնքան թեթև է ու կարող է պահի տակ ինքը անես մի պորտկա ու ծիծաղի, որ դու էլ ես քեզ թույլ տալիս այդ պահին ծիծաղել։ Գիտեք, տեսարաների ժամանակ ծանր տեսարաններ ենք ունենում եւ գուցե մի փոքր աննշան բանից դու իսկապես սկսես լիաթոք ծիծաղել։ Իրականում գուցե դա այդքան էլ ծիծաղելի չէ, բայց այդ լիաթոք մի քանի րոպե կամ մի քանի վայրկյան ծիծաղը քեզ կրկնապատիկ էներգիա է տալիս ծանր տեսարանը շարունակելու համար։ Ու Արտաշեսը մեզ հետ միասին, նույն այդ մանկական այդ վիճակով, այդ հայացքով, այդ աչքերով ինքը կարողանում է մտնել, ուրախանալ, ծիծաղել ու ամենավերջում ասել վերջ, հավաքվեցինք, անցան գործի։ Ջան, շատ շնորհակալություն, որ դուք եկաք մեր տաղավար։ Փոխադարձ, ես էլ եմ շատ ուրախ։ Շնորհակալ եմ Արտաշես Ալեքսանյանի, որ ձեզ հանդիպացրեց։ Այո։ Շնորհակալություն։ Արտաշես ջան, շատ դերեր ես խաղացել ֆիլմերում, բեմերի վրա, անձամբ ինքդ ունես ստուդիա, ներկայացումներ ես արել, մի խոսքով անընդհատ դու թատերաբեմում ես։ Եթե հարցնելու լինեմ, որոնք են քեզ համար թանկ դերերը, քո խաղացած բոլոր դերերից։ Ես որ մացել կտրեմ ցավատալու, որովհետև բոլոր դերերը ինձ համար երկունքի նման բան են, որոնք որ հեշտ չեն տրվում։ Իրոք, եթե դու կերպար ես ստեղծում, եթե դերը չես ասում, եթե ստեղծում ես ինչ-որ կերպար, դա երկունք է, դա ծանր է, դա քո երեխան է ու բոլոր երեխաները ինձ համար նույն սիրուն են արժանին։ Ամեն դեպքում Արտաշը չեք ուզում նշել մի քանի դեր։ Ամենադժվար ծնունդը, որ ունեցել եմ, դա եղել է Գարեգին Նժդե, Լևոն Շանթի Իշխան Վասիլը եւ Վերադարձ ֆիլմի Հասան Բեկզադիևը, որոնք որ դժվար կեսայրան ծննդաբերություն եմ ունեցել։ Հիմա դիտենք կեսարյան ծննդաբերություններից մի քանի հատված։ Խնդրեմ, նայում ենք էկրանին։ Բոնժուր, մայ ֆրանսուզկի մոլամի։ Շալոբի, скажи ему, что папа пришёл на свидание, нам оружие принёс. Мы его отпускаем, понял, да? Переводи. Артур, айрэ дарсэн ловар гэрэ сранцуза занэн сор хавахи кэс. У гэна пухана хон. Маладэс твой ацэц. Сарсэн маладэс. Да. Сусмана. Товлату, что говорит? Хас поедешь. Твой француз. Папа, наверное, соскучился, да? Будешь сидеть на этой линии, как называется? Не. Сай будет свист, да? Можешь идти, да? Пошел, пошел, пошел. Получай пик свой. Фаяк. Настоящий вояк, да? Иди, Василька, сэн. Василий Шхана Кезуни. Гох, Василий. Гох. Ha! Lave! Koch! Koch la koch! Es tehnen! Tehnen! Tehnen es! Ogelung! Es bertelun! Es aschadin! Ich hoffe, aber es erinnert sich! Auf! Wie du so weit gehst, komm ich aus der Tahobe! Auf! Ich kann! Geht's hier! Geht's hier, ich kann! Oh, du, ohne Pagier! Argin, jetzt gummem! Մեր գլխին մեծ վտանգ է կախված։ Վտանգը միշտ էլ կախված է, Հովանես, բայց կարևորը մենք չենք, այլ Հայաստանի վաղվաորն է կարևոր։ Մենք անցավոր ենք,
իսկ մեր հայրենիքը մնայուն։ Ա դե բավական է, հասկացանք, հայրենիք, հայրենիք, մենք ինչով կարող ենք օգնել մեր հայրենիքին այս բանտախցում նստած, մենք ինչ կարող ենք անել։ Մենք կործանվում ենք, հասկացի վերջապես Գարեգին, մենք դանդաղ, բայց հաստատ կործանվում ենք։ Հայաստանը միշտ էլ կա, Հայաստանը երբեք չի կործանվելու։ Եթե ոչ մենք, ապա մեր սերունդները, մեր սերունդները նորից կսկսեն, մեր երկիրը դարձնեն հզոր և միաբան։ Լուսաբացից առաջ գիշերը միշտ ամենամութն է լինում։ Հիշեք, հիշեք։ Գիտեք ինչն է զարմանալի, ես նայում եմ, թե ինչպես է Արտաշեսը դիտում այդ հատվածները, և գիտեք ինչ, ես նկատեցի, որ նա հուզվում է, երբ լսում է այն հատվածները, որտեղ ինքը խաղացել է, դա իսկապես արտիստի զարմանալի հատկանիշն է։ Փաստորեն Արտաշեսը հոգեպես փոխադրվեց, մտավ կերպարի մեջ։ Դուք էլ նկատեցիք։ Աղաղբեք Խաչատրյանը մի հատ դրվակ պատմի, շատ հետաքրքիր Զավեշտալի դրվակներից։ Ուրեմն դե մենք այդ գործողությունների մեջ մարտական ընկերներով ենք բոլորս, որովհետև դրվակները կարողանանք ճիշտ ստանանք, նաև մենք չենք հասկացել, որ Արտաշես այդ պահին պետք է թուրքի դեր տանի, մորուքը դրերա, ռուսերեն էլ այնպես թուրքի լեզվով խոսմա, այդ մոստի պլենների փոխանակման վախտն է։ Հիմա եկանք, գերին փոխանակին պրծանք, կեսից տենամ գոնշնուր ճուտը, մեր մարտական ընկերներն են, կինոյի մեջ տենց էլ կա գոնշնուր ճուտը։ Եկերա անանգիստ էս գոնչ հետ Մեսյանեան, ասում եմ, ի՞նչ հալարա։ Խես սենց էլի, ասում եմ, ես տան խփելու եմ։ Ասում ո՞մն ես խփում, արա, մեր մարտական, ասում չէ, էդի մասկիրով կարաս թուրքա, թուրքի ակցենտով էլ խոսում ա։ Ասի լավ, թող էս գերները փոխենք, բերենք մոտքից էլի ավելի ծանոթացի, գոնչ հետքան ծանոթ չէր։ Էլի չի ամբոզում, ասում ա, կամանդիր ջան, գոնե թող մի մատը կդրեմ սիրտս հանգստանա, էլի Արտաշեսի մատը կդրեմ։ Այնքան տպավորիչ էր, մենք պահի տակ խախտում ենք, հետհիշողությունին կնգնեմ, թե պատերազմի մեջ ենք։ Ինք համ թուրքերեն ակցենտով էր շատ ճիշտ խոսում, համ իրա հայացքով ազդում էր, շփոցնում էր մեզի, և դրանով կինոն ավելի շատ ճիշտ ստանամ։ Շատ ուժեղ է Արտաշեսը։ Մատաղանեիք։ Մերսի։ Այդ օրվանից հետո մատաղանել, որ մատը չեն կտրել մեր Արտաշեսին։ Արտաշես, ես պատահական չեմ, որ սխալվեցի, մտածեցի, որ այդ կտավները դուք էիք նկարել, որովհետև ես գիտեմ, որ դուք նաև գեղանկարում եք։ Բարդ տիրոջը, դա էլ տրված վիճակ եղավ, այդպես ստացվեց, որ նաև սկսեցի նկարել։ Բարի, կարծում եմ հետաքրքիր դիտել մի քանի կտավներ Արտաշեսի գեղանկարչությունից։ Բաներ էին զարմացել, Արտաշես, դուք բեմադրություններ եք անում և նույնիսկ որոշ բեմական հագուստներ եք նկարում, ձևավորում և այլն, դա ինչպես է ստացվում, ինչպես եք որոշել նաև այդ գործոց զբաղվում։ Հետաքրքիր պատմությունն է, երբ որ Չեխիայի Հանրապետությունում էինք,
ես դիսկ ունեի մոտս, չէ, ներողություն, VHS կասետ ունեի մոտս, այս VHS կասետով գնացի մտա պետական թատրոն իրենց, ասի մի հատ գործ ունեմ, նայեք, ասեցի այդ գործս, եթե կհավանենք, միասին աշխատենք։ Իրանք դրեցին 30 վայրկյան, նայեցին, ասեցին, մենք կաշխատենք, բայց մենք ձեզ թարգմանը չենք տալու, դուք պետք է շահունիստական քայլ արեցին, մեր լեզուն պետք է սովորեք, ինչքան ժամանակում կսովորեք, ասի 6 ամսում, մի խոսքով, տունը տվեցին, առավոտ գնում էի թատրոն, փորձերին էի նայում, իրիկունը ներկացում էի նայում, առաջի գործս պետք է լիներ Շեքսպիրի Մակբեթը, որոշեցի, ասեցի լավ, հիմա ես ո՞նց կրճատեմ, այդ կապված է էլի նկարչության հետ, ասի ո՞նց կրճատեմ, եկա կնոջս ասեցի, այ մարդ, ասեցի, համաձայնվեցին, հիմա պետք է կրճատեմ այս պիեսը, որ տանեմ ընթերցեն, որ հետո դերաբաշխում անեմ, ասի ես ռուսերեն հայերեն գիտեմ, չեխերեն չգիտեմ, չեխերեն ո՞նց կրճատեմ, կինս ասեց, մի բան կլնի, մի բան կանես, պատկերացրեք, գիշերը ժամը 3-ին, վեր եմ կացել, նստել եմ, գիրքը վերցրել եմ չեխերեն ու սկսել եմ կրճատել պիեսը, տարել եմ, հանձնել եմ, առավոտը այդ իրանց գեղարվեստական ղեկավարը նայեց, ասեց, «Էս ով արել», ասեցի ես, չհավատաց, ասեց, «Տեղ ընդամենը մի ստորագետի սխալ եք արել», ասի դե փարտ տիրոջը, որը տենց հալ է եղել, ու ես առաջարկեցի, այսինքն ասեցի, «Եկեք», ասեցի, «Ես դեկորացիան ես նկարեմ, նկարչական ձևավորումին վրա վերցնեմ, զգեստների ձևավորումին վրա վերցնեմ, երաժշտական ձևավորումը, այդ ամբողջը ես մենակ եմ արել»։ Բայ, հիմա դիտենք մի քանի օրինակ այդ զգեստներից, որ ձևավորել է, նկարել է Արտաշեսը, խնդրեմ տեսանյութը։ Խոսքով բոլոր հոնարարներ ուզում եք դուք ստանաք, ասես, որ վիրտեր գնում եք։ Ոչ այնքան հոնարարի համար է դարվում, ինչքան որ ես գտնում եմ, որ ռեժիսորը պետք է ինքը կարողանա տիրապետի այդ բոլոր մասնագիտություններին, որպեսզի լավ բեմադրություն ստանա։ Լավին համաձայն։ Արդեն կատարողականությունը։ Ես ուզում եմ ստանալ պրովոկացիա, դուք չգնացիք։ Ես հիմա ուզում եմ մեկ այլ տաղանդի մասն էլ խոսել Արտաշեսի, ես տիկնոջը նվիրված բանաստեղծությունից մի հատված եմ ընտրել, քանի որ կինը մեր տաղավարում է, ես ուզում եմ ողջունենք Արտաշեսի տիկնոջը, հատկապես այդ հատվածը կարդալը Արտաշես, ուզում եմ խոսել հետևյալի մասին, մի բան պատմեմ, հետաքրքիր դրվագ։ Յուրաքանչյուր մարդ, երբ որ ինչ-որ բանի գնահատական է տալիս, ասոցիացիաներ են առաջանում, օրինակ իմ քրոջ կեսուրը երկչուհի էր, երբ նայում էր մայրամուտի արևին, բոսոր արևին, ասում էր, ռուսախոս էր, ասում էր, ինչքան գեղեցիկ է, կա կրասիվը, կա շվեցարսկի սիր, ինչպես շվեցարական պանիրը, ուրեմն իր համար դա գնահատման չափանիշ էր։ Հիմա ես մի հատված եմ ուզում կարդալ, որ տեսնենք, թե որոնք են գեղեցկության գնահատման չափանիշները Արտաշեսի։
Եվ ինչ ասոցիացիաներ են առաջանում, երբ նա բանաստեղծություն է ձոնում իր սիրելի կնոջը։ Շուրթերը ասես մեղրամոմ լինեն, իսկ լեզուդ պահված մեղրափեթակում։ Շուրթերս հպեմ դնչիկիդ փոքրիկ, հասնեմ փեթակին ու մեղրը լիզեմ։ Հիմա տեսեք հաջորդ ասոցիացիան։ Ոչ մի զարդ կյանքում չի զարդարի պարանոցը քո գեղեցիկ, ուղասլաց, բարդին ինչպես չնախանձի պարանոցիդ ուղահայաց։ Շարունակությունը լսեք։ Աջ կուրծքը ցիս, ձախը մասիս։ Ուրեմն տեսնում եք մեր բանաստեղծության մեջ ասոցիացիաներ, մեղրի, մեղրափեթակի եւ այն ինչի մասիսի եւ սիսի։ Ես ողջունում եմ ձեր ասոցիացիաները, հաճախ։ Շատ օրիգինալ են։ Արվեստով զբաղվող մարդուկին լինելը շատ դժվար է։ Այդ առթով ես ուզում եմ իմ խորին շնորհակալություն հայտնել, որովհետև եթե չլիներ կինս, ես ոչ կգրեի, ոչ կնկարեի, ոչ արտիստությամբ կզբաղվեի, կարող է շուկայում մի տեղ կանգնած պոպոկ ծախեի։ Ես ուզում եմ նաև իմ խորին շնորհակալություն հայտնել իմ ուսանողների, մի քանի հոգի այստեղ ներկա են, խնդրում եմ ծափահարեք իմ ուսանողները։ Մաղթում եմ իրենց կանաչ ճանապարհը եւ կապի երկինք։ Բարի։ Արտաշե ջան, հիմա ես ուզում եմ հրավիրել մի ընկերոջ, որը մի այլ ոլորտից է։ Աշխարհի ամենաբարի մարդը Արսեն Աֆրիկյան։ Արտաշես Ալեքսանդրի կողքին ստացած բարի մարդ իմ վաղեմի ընկերն է։ Հանդիպեցինք եւ հրավիրեց իրանց միջոցառմանը։ Ես այդ ժամանակ կենսաթոշակառուի այս տարիքից եւ ժամանակ ունեի, ծառայության մեջ չէի, քանի որ ինքս ունեմ այլ կրթություն, բայց արվեստին մոտիկ եմ կանգնածել, ինձ հետաքրեց, որտեղ Արտաշես Ալեքսյանը ինձ համար ընկերպարն ա եղել, որ միշտ առանձնացել ա եւ իր մոտեցմամբ, իր կատարած գործին եւ իր մարդ տեսակով, ինձ համար ուրիշ աշխարհ ա եղել, ոնց որ ուրիշ աշխարհից։ Մոգական ուժ ունի իրա մոտ, այնպես ինչ որ բան։ Ես դա արդեն այսօր նկատեցի, ճիշտ ասած, որ այդ մոգական ուժը կա Արտաշեսի մոտ եւ այդ մոգական ուժը նկատվում է նաեւ դերերում։ Իրականում եթե ծառայության մեջ գտնվող մարդը նման արվեստագետների հետ ընկերություն անում, ուրեմն դեռ ամեն ինչ առջևում է։ Ընդհանրապես ընդունված է քաղաքականության մեջ սանիկ քավոր փոխհարաբերություններ։ Չխորանան քաղաքականության մեջ, բայց արվեստում էլ է դա պատահում։ Այսինքն եկեք չքննադատենք քաղաքական գործիչներին, պարզապես ասենք, որ հայկական ավանդույթ է, երբ մեկին սիրում ես, հարգում ես, արժևորում ես, ստեղծվում, ծնվում են սանիկ քավոր փոխհարաբերություններ։ Այդ փոխհարաբերությունները պարզաբանելու համար ես հիմա հրավիրում եմ ձեր ընկերոջը։ Այս քաղուրն է, բայց մենք ընկերներ ենք, հետաքրքիր շատ գեղեցիկ հարսանիք, փայլուն քաղուրություն։ Արտաշես Ալեքսյանը շատ բանական անձնավորություն է, իսկ բանական նշանակում է ոչ թե ինտելեկտուալ երևույթ, մարդ, որը երևույթների իրության բանականությունը կարում է իր տեսանկյունով տեսնել։ Բանականությունը իմացություն չի միայն, այլ Աստծո խոսքը հասկանալ։ Այդ զրույցները մեզ բերեց երկար տարիների ընկերության։
Շնորհակալություն։ Ուրեմն տեսեք, դերասան, արտիստ, նկարիչ, բանաստեղծ, ռեժիսոր։ Ես մենակ արտիստ եմ։ Այն մնացածները։ Դե որ ասում ենք արտիստ, ամեն ինչ պատկերացում ենք, բայց հիմա ես հատուկ նպատակով եմ թվարկում բաղադրիչները արտիստի։ Երբ ես պատրաստում եմ այս հաղորդմանը, մի հայկական ասացված հիշեցի, ամեն պար պարել էի, մնացել էր զրտ մարալոն։ Այդ որն է։ Հիմա ես ուզում եմ ցույց տալ այդ զրտ մարալոն էկրանով։ Խնդրեմ, նայում ենք էկրանին։ Так. Ամեն պար, պարել էր, մնացել էր զրծ մարալով։ Ես աղջիկ վախսա գործես։ Ակասես, դուք շատ վայրերում եք լինում հաճախ, թատրոններում, նկարման հրապարակներում, բայց մի վայրում էլ եք հաճախ լինում, այդ վայրից դուք ունեք անակնկալ։ Խնդրում եմ այդ վայրից անակնկալը բերել տաղավար։ Շնորհակալություն։ Ինչա։ Կարող եք բացել, տեսնել ինչ է։ Բացեք, բացեք, բացեք։ Բացեք, բացեք, բացեք։ Արդեն։ Ես Արսեն Աֆրիկյանն եմ, ուղարկե։ Բացեք, դեռ բացեք։ Ես հակի հա, ես կիսատա։ Ձեր սիրած ճաշատեսակ։ Ով որ ուղարկել է, կիսատա ուղարկել։ Ես սենց բանը ցամաք չէի ուտի։ Մի վարկյան, դուք ուզում եք տաղավար բերենք նաև այն, ինչի մասին դուք խոսում եք։ Եթե նկարահանումից հետո։ Լավ, հասկացա, ուրեմն սա։ Հասկացաք, չէ՞։ Ես իմ ասա։ Շարունակությունը նկարահանումից հետո։ Վաննա։ Ավանի Արինջ ռեստորանային համալիր, Արմեն Համբարձումյան։ Այո, իրավացու։ Այո։ Բայկաներ, եկավ պահը, որ ես պետք է ձեզ հիշեցնեմ այսօրվա հաղորդման ասույթը։ Թողեք ինձ հանգիստ իմ տեսիրքների ու անուրջների աշխարհում։ Բայկաներ, մեր հաղորդումն ավարտվեց, բայց ոչինչ հենց այնպես չի ավարտվում։ Միշտոր հանդիպում։ Հաղորդումն ավարտվում։